Սովորենք շախմատ խաղալ միասին։ Բարև ձեզ, փոքրիկ շախմատիստներ, մեծահասակ սիրահարներ։ Պատրա՞ստ եք բացահայտել շախմատի հրաշալի աշխարհը։ Միասին կսովորենք խաղալ, կզվարճանանք, կմարզենք մեր միտքը։ Շախմատի տախտակը նման է կախարդական դաշտի, որտեղ կռվում են զինվորները։ Այն ունի 64 վանդակ, սպիտակ։ Յուրաքանչյուր կողմ ունի 16 զինվոր՝ թագավոր, թագուհի, փիղ, ձի, նավակ, 8 զինվորներ։ Զինվորները շարժվում են տարբեր ձևերով։ Զինվորը կարող է առաջ գնալ մեկ վանդակ, իսկ առաջին քայլին՝ երկու։ Փիղը շարժվում է անկյունագծով, ձին՝ Կ տառի նման, իսկ նավակը՝ ուղիղ գծերով։ Թագավորը ամենակարող զինվորն է։ Եթե թագավորը հայտնվում է վտանգի տակ, ապա պետք է փրկել նրան։ Թագուհին ամենաուժեղ զինվորն է, նա կարող է շարժվել ցանկացած ուղղությամբ։ Մեր նպատակն է գրավել հակառակորդի թագավորին։ Դա կոչվում է շախմատ։ Երբ դա տեղի է ունենում, մենք հաղթում ենք խաղում։ Շախմատը զվարճալի խաղ է, որը օգնում է զարգացնել մտածողությունը։ Խաղացեք շախմատ ձեր ընտանիքի ընկերների հետ։ Մասնակցեք մրցույթների, դարձեք շախմատի վարպետ։ Իսկ հիմա, գնացեք փորձեք ձեր ուժերը շախմատում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք շախմատի նոր դասեր, խորհուրդներ։ Դրեք լայք այս տեսանյութին, կիսվեք այն ձեր ընկերների հետ։ Միասին կդառնանք շախմատի լավագույն խաղացողները։